Կառավարության շենքի առջև բողոքի թեման այս անգամ շրջանառության հարկի մասին օրենքում փոփոխություններն էին, որոնք այստեղ էին բերել մի քանի հարյուր վաճառականների, հիմնականում Երևանի տարբեր տոնավաճառներից։ Ըստ օրենքում կատարված փոփոխությունների, որոնք ուժի մեջ են մտնելու հոկտեմբերի 1-ից, փոքր և միջին բիզնեսի ներկայացուցիչների համար շրջանառության հարկի դրույքաչափը 3.5%-ից նվազեցվում է 1%-ի։ Միաժամանակ տնտեսվարողները պարտավոր են գործունեություն վարել համապատասխան փաստաթղթաշրջանառությամբ։ Ձեռնարկատերերը յուրաքանչյուր ապրանքի համար պարտավոր են ստորագիր և հաշվետվություն ներկայացնել ֆինանսների նախարարություն։ Ֆինանսների նախարարությունը փոփոխությունը հիմնավորում է մանր և միջին բիզնեսն ուժեղացնելու հանգամանքով։ Մինչդեռ ցուցարարների կարծիքով հակառակն է ստացվում։ Խոշոր բիզնեսն է ամրապնդվում այդպիսով։ Բողոքի ցույցին դուրս եկած վաճառականները կառավարությունից պահանջում են օրենքը նախ գործադրել խոշոր բիզնեսի ներկայացուցիչների նկատմամբ։ Այլապես նրանց ասելով ստացվում է, որ այս քայլով կառավարությունը ճնշում է փոքր և միջին բիզնեսի ներկայացուցիչներին։ 17-րդ օրն է, ես ոչ մի բան չեմ վաճառել այս ամսվա մեջ, միգուցե միջև ամսվա վերջը չվաճառեմ, իմ ապրանքը, իմ տան, իմ ստեղծած, իմ սովետի ժամանակվանից դաժե դրած ապրանքը, դու ինչ իրավունք ունես, գույքագրես ու դրանից հարկ ես ուզում, ով ա տեսել այսպիսի սիստեմ։ Ժողովրդի կարծիքը պետք ա հարցնեն, կապ չունի ինչ առևտուր, այսօր Հայաստանում առևտուր չկա ընդհանրապես, մեղք ա ժողովուրդը, չի կարելի, այս մի տարվա մեջ մի միլիոն մարդ դուրս եկավ, ինչքան կարելի ա, ինչքան կարելի ա, այսը կոմունալը մարդիկ չեն կարողանում մուծել, էլ ինչի մասին ա խոսքը, չի կարելի, եւ մեղք ա մեր ժողովուրդը։ Հարկայինը իրավունք ունի 4 տարվա կտրվածքով ստուգումներ կատարի, ինքը այսօրից պայմանավորվում ա ինձ հետ, որ պետք ա հանգիստ գնացեք աշխատեք, մենք ձեզ չենք նեղելու, ինչքան են վստահ, որ ինքը մինչև հունվարի 1-ին չի նեղելու, իսկ 2015 թվին չի գալու ստուգումներ կատարի։ Լսել ա, դիմում ա, ասել ա դիմում գրեք, ինչ դիմում, այսքան մարդ են օրից տուն գնա, անհատական դիմում գրի, թողի չնի, ժիվոյ կանգնած ենք, դիմում չեք, թողի չնի, մեզ ասի ինչ անենք, ոնց անենք։ Ցուցարարները տևական ժամանակ հանդիպում էին պահանջում վարչապետի հետ, նրա առաջարկով 20 հոգանոց խումբ ձևավորվեց, և մոտ 40 րոպե տևած հանդիպմանը տոնավաճառների աշխատակիցները վարչապետին են ներկայացրել իրենց բողոքները։ Ըստ կառավարության մամուլի գրասենյակի հաղորդագրության, վարչապետ Աբրահամյանն ասել է, որ այս որոշումը գործադիրը միայնակ չի կայացրել, այլ փոքր և միջին բիզնեսի ներկայացուցիչների հետ ունեցած բազմաթիվ քննարկումների արդյունքում, և վստահեցրել է, որ կառավարությունը նրանց բեռը թեթևացրել է, որպեսզի կարողանան կայանալ։ 10 միլիարդից ավել փող են կորցրել, որ դուք 3.5% փող եք բուծում բյուջեն, հիմա բուծում եք 1%, այն 2.5%-ը մոտ 10 միլիարդ դրամ փող էր անում տարեկան, մենք հրաժարվել ենք, ասել դու ոչինչ, փոքր միջին բիզնեսը զարգանա, ծաղկի, ընտանիքներ պահեն մարդիկ, դա եղել մեր նպատակը, դուք մեր համար հարկադու չեք դիտարկվում, մենք նորից եմ ասում, ձեր թշնամիները չենք, հակառակը, մենք ձեզ օգնելու ենք, աջակցելու ենք, եւ ամեն ինչ առնել, որ դու կանեք այս երկրում, դուք պետք եք, փոքր միջին բիզնեսը շատ կարևոր է այս երկրում։ Հանդիպման վերջում պայմանավորվածություն է ձեռք բերվել, որ տոնավաճառների աշխատակիցներն իրենց առաջարկները գրավոր ներկայացնեն ֆինանսների փոխնախարար Արմեն Ալավերդյանին։ Ցուցարարներն այնուամենայնիվ հուշ չունեն, թե գրավոր առաջարկները հարցին դուծում կտան, եւ պատրաստվում են 5-7-ի եւս հավաքվել կառավարության շենքի առջև։ Անուշ Ասատրյան, Վարազդատ Եղիազարյան, Երկիրն այսօր։